Այսօր կեսօրին լրացավ Սյունիքի մարզի շուրջ նուխ գյուղի 12 տներին Ադրբեջանին փոխանցելու համար սահմանված վերջնաժամկետը։ Առավոտյան ազատության հետ զրույցում ասաց շուրջ նուխի գյուղապետ Հակոբ Արշակյանը. Մինչ ժամը 12-ը վեր լինել է մեր նարյակը այդ ներքևի թաղում, 12-ից իրանք հետ դիսկական ժամը 12-ը, եսա դիտի իրանքից մարդկյան։ Արշակյանի խոսքով գյուղի ադրբեջանական վերահսկողությանն անցնող հատվածի 12 տների շուրջ 40 բնակիչները չսպասելով վերջնաժամկետին արդեն հեռացել էին տներից։ Երիկիկունը վերջին արդեն ապրոստը համեց։ Կա մարդիկ, ովքեր չեն կարասես թե տունջարեն մնան, գորի սեղափանեն, Հակոբ Արշակյանի փոխանցմամբ լքվող տներից մեկի տերը 3 երեկոյան այրել է իր գույքը։ Միաժամանակ Facebook-յան ուղիղ եթերում ստեղծված իրավիճակի համար մեղադրելով Հայաստանի իշխանություններին. Քեսի բով շուրնուխեցին վառեց հյուրան տները։ Վառեց, որ թորքին ծերքին չմնա։ 30 տարվա հեսեսենց ազատագրված մեր վեղերը, մենք չեք թողա թորքին։ Մեր ուժը էսա պատում։ Մենք հասարակ մարդիկս էս եք կարում անեք։ Գորիս կապան ճանապարհի վրա գտնվող շուրնուխ գյուղի հատվածում այսուհետ հայկական եւ ադրբեջանական կողմերին կբաժանի շուրջ 10 մետր հեռավորություն։ Հենց ներկա սահմանով էլ անցնում է M2 միջպետական մայրուղին։ Շուրնուխի գյուղապետի փոխանցմամբ հայ եւ ռուս սահմանապահներն այնտեղ են։ Ռուսական բանակազմն ակտիվացում մեր սահմանապահները Սյունիքի մարզպետ Մելիք Սետպողոսյանը 3 սյունյաց երկիր պարբերականին տված հարցազրույցում մանդրամասնել է։ Մայրուղ ու այդ հատվածը վերահսկում են ռուս սահմանապահները։ Ճանապարհի մի կողմում ադրբեջանական հենակետն է, մյուս հայկական կողմում հայ զինվորականներն են։ Ըստ մարզպետի անվտանգության այս համակարգն ուժեղացվում է։ Մելիք Սետպողոսյանը նշում է խորհրդային քարտեզները, որոնցով էլ կարգավորվում են սահմանագծման սահմանորոշման աշխատանքները, շատ դեպքերում համոզիչ չեն ու կասկածելի են։ Ըստ նրա 1920-ականների և 80-ականների քարտեզների միջև մեծ տարբերություն կա։ Երեկ էլ քարտեզագրող Շահեն Շահինյանն ազատության հետ զրույցում ասել էր, որ իր ձեռքի տակ 2 քարտեզ կա, որոնցից մեկով շուրնուխն ամբողջությամբ Հայաստանի կազմում է։ Մարզպետի հավաստիացմամբ գյուղն արոտավայրեր վարելահողեր չի կորցնում, դրանք ըստ Պողոսյանի գտնվում են հայկական կողմում։ Մարզպետի խոսքով տնամերձ հողամասերի խնդիր կա, ինչը Պողոսյանը լուծելի է համարում։ Մելիք Սետպողոսյանի խոսքով շուրնուխի և ընդհանրապես Սյունիք ադրբեջան սահմանագծի վիճարկելի հարցերը բաց են մնալու, քանի դեռ սահմանազատման սահմանորոշման հարցը հիմնովին ու ճշգրտորեն չի լուծվել։ Իրենց գույքը կորցրած շուրնուխցիները փոխհատուցում կստանան, ասում է մարզպետը, նշելով, որ արդեն սկսել են հաշվառման ու փաստագրման աշխատանքները։ Իրենք բնակիչների կողքին են արդեն ազատության հետ զրույցում, ասաց Պողոսյանը։ Տներից հեռացած շուրնուխցիների բնակարանային խնդիրների լուծման մի քանի տարբերակ կա, ասում է մարզպետը, նշելով, որ այժմ գյուղում բնակելի շենք կառուցելու նախագիծ կա։